Դա համանդրական դատարանը որոշել է տվյալ հոդվածի համանդրականությունը եւ ասել իր խոսքը։ Ես կարծում եմ, որ դատարանն էլ այսօր իր խոսքը պետք է ասի եւ հանցակազմի բացակայության պատճառով պետք է կարճի մանավանդ ասենք բոլորի նկատմամբ։ Մենք փաստաբանների հետ հիմա կխորհրդակցենք, տեսնենք մեր հետագա քայլերը։ Կարծում եմ, որ համանդրական դատարանի որոշումը ճիշտ որոշում է։ Ամեն դեպքում համանդրական դատարանի որոշումը եւս մեկ անգամ փաստում է, որ այս հոդվածով նաեւ քաղաքական հետապնդում է եղել մեր նկատմամբ։ Ես այն ժամանակ դեռևս ասել էի, որ ես չեմ հասկանում մեղադրանքի էությունը իմ նկատմամբ։ Այն ժամանակ ես գլխավոր շտաբի պետ եմ եղել, ընդ որում նաև ես հիշեցնում եմ, որ 2008 թվականի դեկտեմբերի 25-ին է պաշտպանության մասին օրենքը փոխվել եւ գլխավոր շտաբի պետը դարձել որպես զորային կառույցի ղեկավար։ Ես երբ որ եղել եմ գլխավոր շտաբի պետ, ես հրամանատար չեմ եղել, ինչևէ մեղադրանքի հիմքում դրված էր, որ ես ընդերցել եմ արտակարգ դրության այդ հրամանագրի համաձայն զինված ուժերը ինչ խնդիրներ պետք է կատարեն։ Պարզապես ես ընդերցել եմ եւ այսօր դատարանը իր որոշումը պետք է ընդունի։ Տեսնենք, չէ՞ պարոն Հովանյան ասում, բայց նկատենք վարչապետը հետաքրքիր հայտարարություն արել։ Ես ընդերցել եի, այո, ընդերցել եի, որ զինված ուժերը արտակարգ դրության պայմաններում, արտակարգ դրության պահանջները այսպիսինն են, զինված ուժերը այս խնդիրներ են կատարում եւ զինված ուժերը այն ժամանակ կատարել են երկրի կարևոր օբյեկտների պահպանության խնդիրը, ընդ որում եւ սահմանադրության համաձայն եւ հրամանագրի համաձայն եւ նաեւ պահակային եւ կայազորային ծառայության օրենքի պահանջների համաձայն, որը որ ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը։ Ոչ մաժոր չեք սպասում ամեն մեղադրանքը։ Չգիտեմ, եթե վերակավորվի, այդ նշանակում է եւս մեկ անգամ իրենք կհաստատեն քաղաքական հետապնդման հետապնդման։ Ես չգիտեմ, ինչ է հայտարարել, ես չեմ լսել։ Ասել է, որ կընթերցեն համանրական դատարանի որոշումը եւ ստայդեմ կհասկանանք մեր հետագա անելիքները։ Մեր ասելով նաեւ հասկանալի չէ, մեր ասելով։ Ես գտնում եմ, որ վարչապետը այդտեղ որևիցե մի անելիք չունի, որտեղ վարչապետը դատական իշխանության ղեկավարը չէ։ Մեր երկրում կա իշխանության 3 թևեր՝ օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանություն։ Օրենսդիր իշխանության ղեկավարն է վարչապետը, ինքը մեկ անգամ այդտեղ անելիք է ունեցել 2008 թվականի մարտի 1-ին եւ հրահրել այդ ամբողջ գործունեությունը, այդ ամբողջ ընթացքը, եւ այսօր այդտեղ վարչապետը անելիք չունի, այդտեղ անելիքը մեր դատական իշխանության այսպես հարթության մեջ է։ Կարո՞ն Հովանյան, ձեզ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի վերջնատարյունալ իրադարձությունների համար թիվ 1 գլխավոր պատասխանատուն, գլխավոր մեղավոր ով է, կարծես թե այս գործը այսպես փակուղում է հայտնվել ու գտնում եք, գիտեք, գոյություն ունի ամեղության կանխավարկած։ Մենք բոլոր տեսա հոլովակներում, տեսա երեզներում մենք տեսնում ենք, թե ով է հրահրել, ով է բախման կոչանում, ում հոգիներ լուսավորում, երբ որ իրենք ոստիկանների ձեռքից ինչ-որ ոստիկանական պարագաններ էին վերցնում եւ ովքեր էին հրահրում եւ նաեւ համապատասխան փոքր այսպես տեղային հարձակումներ իրականացնում ոստիկանական զորքերի վրա։ Պարոն Հովանյան, արդարացման դիմքով քրեական հետապնդումը դադարեցվի, գործը կարճվի, պատրաստվում եք կարիական վնասի փոփոխություն պահանջել։ Փաստաբանների հետ կխորհրդակցեմ, գիտեք, կարծում եմ, որ այս ամենը նաեւ բարոյականությունից որոշակի նաեւ դուրս է իմ համար որպես անձնավորության, գիտեք, ընկած մարդկանց, ստոր մարդկանց հետապնդելը այսպես կյանքի նպատակ չէ։ Պարոն Օհանյան, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք 2008-ի այդ իրադարձությունների համար նաև մեղավոր եք համարում Նիկոլ Փաշինյանին, այդ թվում նաև մահվան հանգամանքների համար։ Ես կարծում եմ, որ դատական համակարգը պետք է ի վերջո ինքը պարզի, թե ովքեր են մեղավորները այդ սպանություններում, որովհետև այս
մոտավորապես շուրջ քանի տարի է այս գործընթացը ընթանում է եւ մեկ անգամ չէ ես որ ասել եմ որ սանադրական կարգի տապալման համար այսպես դուժող կողմ չեն կարող հանդիսանալ այն անձիկ ովքեր որ ասենք իրենց հարազատներին կորցրել են ասենք սպանությունների հոդված այլ է սանադրական կարգի տապալում այլ է առավել եւս որ այդ հոդված այսօր սանադրական դատարանը Բայց համարում եք ներկայիս վարչապետին այն ժամանակ որ ընդդիմադիր էր համարում եք նրան եւ մյուս ընդդիմադիրներին Ես մեկ անգամ Համարում եք համարում իշխանության մեղքը այդ տարի Ես մեկ անգամ նրա նկատմամբ ակտը շարունակում է գոյություն ունենալ այսինքն ճիշտ Գիտեք Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին այսպես սոսնձված անձնավորությունը դատապարտվել է եւ իր իշխանության ժամանակ այս 3 տարիների ընթացքում այդ դատապարտման հոդվածը չի հերքվել այսինքն ինքը հենց այդ ինքը զանգվածային անկարգությունների համար զանգվածային անկարգությունների կազմակերպման համար է դատապարտվել եւ այդ հոդվածը միջև հիմա էլ մնում է իր վրա իսկ այս ամենը արդյունք է նաեւ զանգված ոչ թե նաեւ այլ արդյունք է զանգվածային անկարգությունների Պարոն Հայան Չերյոմուխայից զոհված քաղաքացիների մահը ի՞նչ կապ ունի զանգվածային անկարգությունների կազմակերպման համար մեղադրվող ընդդիմադիրների հետ Դե այդ հարցերը կարող եք տալ արդեն ոստիկանական զորքերին եւ կարող եք տալ դատական համակարգին եւ կարծում եմ որ եթե ասում ենք Չերյոմուխայից զոհեր կան հա ոստիկանական զորքերը հենց այնպես վերցրեցին ու այս խաղ բնակության նկատմամբ Չերյոմուխա կրակեցին այդպես չի լինում ամեն դեպ պատասխանատվությունը կրում է այն ովքեր որ հրահրել են եւ ովքեր որ կրակել բայց ձենք կիրառող ընդդիմության ներկայացուցիչները չեն եղել այս տարիների ընթացքում ապացուցվեց համենայն դեպս չկա դատական ակտ որ նրանք ձենք են կիրառել Ну, այդ նշանակում է որ դատարանները եւ իրավական համակարգը թող պարզի, ովքեր են մեղավորները։ Համենայն դեպս ես ոչ հրաման եմ տվել կրակելու, ես ոչ զորք եմ հանել զինված ուժերը, ուրեմն արտակարգ դրության պայմանների շրջանակներում իր արչեւ դրված խնդիրն են կատարել Հայաստանի Հանրապետության կարևոր օբյեկտների պահպանության շրջանակներում կայազորային եւ պահակային ծառայության կանոնագրքի ազգային ժողովի կողմից ընդունված կանոնագրքի օրենքի համաձայն։ Պարոն Օհանյանը, ես ճիշտ եմ հիշում։ Դա զոհերի 3-8 գործիքներով են դրա հարվածները։ Գիտեք, հիմա դուք Սա ի՞նչ է նշանակում։ Դուք այնպիսի հարցեր եք տալիս, որոնց մեջ ես չեմ խորացել եւ տեղյակ չեմ։ Այդ հարցերը կարող եք տալ այն մարդկանց, ովքեր որ իրավասում։ Պարոն Օհանյան, որ